Հակոբյան համացանցերից մեկում ես տեսա մի շատ գեղեցիկ ընտանեկան լուսանկար, բազմազավակ ընտանիք էին և բոլորը հագնվել էին ոչ թե տարազ, այլ տարազի էլեմենտներից բաղկացած հագուստ էր։ Պատկերացեք, ոնց որ հենց դա էր հիմքը, որ ես որոշեցի ինչու չէ, մենք պետք է այնպես անենք, որ պրոպագանդենք ազգային հագուստը և վերածնունդ տանք ընտանեկան ֆոտո սեսիաներին, ֆոտո լուսանկարներին։ Երկուազարտաս թվականին մենք տեղափոխվեցինք Հայաստան, մինչ այդ Մոսկվայում ես սովորել եմ և արդեն եմ բժշկական ակադեմիան, բայց ինչպես յուրաքանչյուր մայթ, այնպես էլ ես ունեցել եմ իմ հոբին, դա լուսանկարչությունն էր, և նույնպես սովորեցի պրոֆեսիոնալ լուսանկարչություն Վսևոլոդ Տոպոտրասի մոտ, իմ ուսուցիչն էր, կանացի դիմանկար։ Միշտ այդ միտքը կար ինձ մոտ, որ մենք ուզում ենք, այսինքն ես ուզում եմ հիմնեմ ֆոտոատելյե, ֆոտո ստուդիա և փնտրտուկներից հետո, թե հիմքը ինչ է իրենց ներկայացնելու ստուդիայի, ես կա այն բանին, որ այսօր մենք ունենք ֆոտոատելյե Մարաշլյան, որը ազգային հագուստ է ներկայացնում, հա, և ընտանեկան ֆոտոսեսիա։ Այսօր մենք ունենք մեծ թիմ, 8 հոգանոց թիմ, սիրիահայեր են, լիբանանահայեր են, ունեմ 6 լուսանկարիչ, որոնք շատ տարբեր պրոյեկտների վրա են աշխատում, այսինքն մենք ունենք և տուրիստական ֆոտոսեսիաներ, մենք ունենք ընտանեկան, մենք ունենք ուղակի պրոյեկտներ տարբեր, հա, որ պատվեր որպես տանում ենք, այսինքն բազմացավալ է այսօր մեր գործունեությունը ֆոտոատելյեի։ Իհարկե չենք հրաժարվում մեր հիմքից, այսինքն դա պրոպագանդել ազգային հագուստը և ինչ-որ չափով դա արդեն դարել է շատ ճանաչելի և ինչու չէ, նաև միջազգային ասպարեզում շատ ու շատ դիզայներներ այսօր օգտվում են, այսենք ոչ թե ամբողջովին մեր հագուստից, այլ թեկուս էլեմենտներ են վերցնում և օգտագործում իրենց հագուստի մեջ։ Հիշում եմ, երբ որ որոշվեց, որ պետք է մոտենանք և գտնենք այդ իրական ճիշտ ազգային հագուստը, մենք խոսեցինք Գագիկ Գենոսյանի հետ և նա մեզ սուղորդեց դեպի Տերյան մշակութային կենտրոն և այնտեղ սկսվեց մեր պատմությունը, որովհետև իրենք կարողացան մատուցեն և ճիշտ մեզ ներկայացնեն որպես ազգային հագուստ, ու պատկերացրեք իմ առաջին ազգային հագուստը դա Արցախի ոճավորված հագուստն էր։ Հիմա ցույց կտամ ձեզ ստուդիայի առաջին հագուստը, սա հենց Էմմա Մարաշլյանի հիմնադիր լուսանկարչի հագուստն է, Արցախի տարազը, ոճավորված իհարկե, որը հենց իր համար էր նա նախատեսել, բայց հիմա արդեն նվիրել է ստուդիային։ Ես կարողացա գրեմ մեր երեկոներից մի օր ու պատկերացիք այնպիսի տպավորիչ իրավիճակ ստեղծեց, մարդիկ հարցնու փեսային էին մոռացել ու զննում են, թե այդ զարդանախշերը, հա, կամ այդ հագուստի ձևածքը ինչպես կարելի է մատուցել, և իսկապես շատ գեղեցիկ էր։ Դրանից հետո մենք մեր ֆոտոստուդիայի գարդիրոբը, այսպես ասեմ, ընդլայնեցինք և այսօր շատ ու շատ շրջանների հագուստներ ունենք։ Բավականին շատ տարածքների տեսականի ունենք, 19-րդ դարի հագուստներ են բոլորը, տարբեր շրջանների։ Օրինակ սա վասպուրականի տարազն է, ամբողջը ձեռքով ասեղնագործած, խաչկարի զարդանախշն է սա,
բոլոր հագուստները իրենց հետ ունեն կոպի, գլխազարդ, նաև վզնոցներ, գոտիներ, այդ ամեն ինչը տրամադրում ենք։ Սա էլի նույն հագուստի, նույն շրջանի հագուստի, բայց ի կարված տարբերակն է, այսինքն նա սեղնագործերը ստեղ ամբողջը ձեռքով նկարված է։ Իմ առաջի ես ընտանեկան ֆոտոսեսիան հիշում եմ, դա 7 հոգանոց կարծես ընտանիք էր եւ իրենք Արցախից էին բոլորը ու խոսում էին իրենց դիալեկտով, ինձ համար շատ տպավորիչ էր, որովհետեւ փորձում էին որոշ բաներ եւ հասկանալ եւ չէի հասկանում, բայց իրենցից ես գացի շատ ամուր մի հիմք։ Իրենք կարծես ինձ փոխանցում էին իրենց ոգին, իրենց համարձակությունը, իրենց անկախությունը եւ այդ ընտանիքը դարավ ինչ որտեղ իմ սիմվոլը, հա, իմ ստուդիայի հիմքը նույնպես։ Եվ ես կարող եմ ասել, ունեմ մի քանի այդպես դրվակներ 3 տարվա այս ընթացքում, որ տպավորվել եմ եւ դրանք ինձ հետ տանում եմ։ Նաեւ ունեմ շատ իմ սիրելի դիմանկարներից կանացի, օրինակ Աղոտք է կոչվում մեկը։ Մյուս մի աղջիկ, որը կոչվում է Շիկահերը, վասպուրականի հագուստով է նա։ Այսօր ֆոտոատելիեի մեջ կա բարություն, կա ոգի, կա անկախություն, կա ջերմություն, կա այն ամենը, ինչի վրա ես շատ մեծ ջանք եմ գործադրում եւ պահում եմ։ Երբ որ ստուդիան հիմնվեց, ես մտածում էի, որ շատ ու շատ հետաքրքրվողների քանակը կլինի Սփյուռքից, սակայն այնպես ստացվեց, որ մեծամասնությունը կազմում էին մեր տեղի հայերը, երևանցիները եւ ընդհանրապես Հայաստանի հայերը։ Միշտ սպասում եմ, ասում եմ, չէ, լինելու է ինչ-որ մի կետ, որից հետո սկսվելու է փոխվել տոկոսային հարաբերությունը, բայց պատկերացրեք 3-րդ տարին է ու դա պահպանվում է եւ նույնպես ավելի շատ նկարվում են Հայաստանի հայերը։ Իհարկե ունենք տուրիստներ, ունենք տարբեր միջազգային կառուցմանկերպություններ, ովքեր մեզ դիմում են եւ ուզում են, որ մենք իրենց համար ֆոտոսեսիաներ անենք։ Մեզ դիմում են նաեւ բանկային կառույցներ, անկամ միջև Մոսկվա։ Ունենում ենք տարբեր հյուրեր, այսինքն օրինակ իսպանացիներ են եղել, հայր ու տղա, կարծես ոչինչով չեն տարբերվում արտաքինից մեզ հայերից, նույնպես շատ ցենց խրոխտ դեմքով, հպարտ դեմքով։ Մենք ունենք Փարիզից հյուրեր, ովքեր եկել են իրենց հին նկարով, այսինքն այսպիսի մի ցանկություն կար, խնդրում ենք, կարող ենք անել կրկնօրինակ այս նկարի, ոնց է տատիկս կանգնել, հա, ինչ դիրքի վրա, ինչ հագուստ, անգամ հագուստը հնարավորինս նույնը։ Ունեցել են քյուրեր, նաև չինացիներ, ճապոնացիներ, ովքեր մի յուրահատուկ էմոցիա են ապրում այդ պահին, երբ որ կրում են ազգային հագուստ։ Ամեն անգամ, երբ որ ստանում են լուսանկարը, ես շեշտում եմ նաև այն փաստը, որ գիտեք, բացի նրանից, որ դուք ունեք ձեր պատմական լուսանկարը, նաև դուք ինքներդ այն կրողն եք, այն մասնիկն եք մեր արժեքների, որ կարող եք տարածում տալ ամբողջ աշխարհով մեկ։ Այն փաստը, որ ստուդիան այսօր աշխատում է, ճիշտ է, Հայաստանի մեջ դա առաջի ֆոտոատելիեն է իր տեսակով, բայց ես շատ ինչ-որ նորույթ չեմ տվել, այսինքն ես նորովի ներկայացնում եմ այն, ինչ որ մենք ունեցել ենք հնում, դա ազգային հագուստն է եւ դա ընտանեկան լուսանկարչությունն է։ Իմ կարծիքով ինձ մոտ ստացվում է, իմ թիմը ինձ հետ է եւ ես դրանով եմ ուժեղ, երբ որ կա առողջ մթնոլորտ եւ մենք կարող ենք գնալ առաջ եւ դնել նորանոր մեր դիմաց խնդիրներ կամ որևէ տեսակի հարցեր եւ գնալ դեպի այդ բացահայտումների։
Երբ որ ընդմիջում ենք ունենում, շատ անգամ հավաքվում ենք այս պատշգամբում, օրինակ այս շենքը 1888 թվի կարծես 5 շենք է, եւ մենք առաջի տարին Թուֆինկյան հյուրանոցում էինք, բայց տեղափոխվեցինք Թուֆինկյան հյուրանոցից այստեղը, որտեղ հիմա դուք տեսնում եք, յուրաքանչյուր մարդ, որ գալիս է ստեղ, ասում են, ինչ հետաքրքիր է, բակը, ձեր պատշգամբը, փայտը, այս գեղեցիկ նախշերը, այս ամենը շատ տրամադրող է։ Ու մենք մեր լուսանկարները ոչ միայն ասենք հենց ստուդիայում ենք, այլ նաև բակ ենք իջնում, այսինքն երբ որ մեծ խմբեր են, մոտ մի 20 հոգանոց խմբեր, անպայման իջեցնում ենք բակ եւ բակում նույնպես կատարում ենք լուսանկարը։ Շատ ճիշտ փորձում ենք օգտվել այն, ինչը այսօր ունենք, եւ ունենք պատմություն, եւ ունենք ազգային մշակույթ տարազի տեսքով, եւ ունենք լուսանկար ի վերջո։ Բացի նրանից, որ այս ամենը կոմերցիոն ինչ-որ արտաքին ունի, սա նաև մեծ խորհուրդ ունի իր մեջ, այսինքն մենք պրոպագանդում ենք մեր արժեքները, որը պետք է անել ամեն օր, ամեն հայ, որտեղ որ լինի, լինի Կամբոջայում, լինի դա Հայաստանում։ Մենք պարտավոր ենք ներկայացնել մեր արժեքները աշխարհին։